Թող ձեր օրը բացվի ծաղիկներով ուրախ տրամադրությամբ, բարի լույս։ Թող ձեր առավոտները աշխատանքով սկսվեն, բարի լույս։ Թող ձեր առավոտները բարի լինեն, բարի լույս։ Բարի լույս։ Թող ձեր առավոտները ուրախ սկսվեն, բարի լույս։ Թող ձեր առավոտները համեղ սկսվեն, բարի լույս։ Բարի լույս։ Թող ձեր առավոտները առողջ սկսվեն, բարի լույս։ Այես, բարի լույս։Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, մենք սկսել ենք մեր աշխատանքը ուղիղ եթերում, այսօր ուրբաթ է աշխատանքային վերջին օրը եւ արչեւում կարծում եմ հաճելի հանգստյան օրեր են մեզ սպասում։ Ում համար հանգստյան օրեր, ում համար շարունակվում են դեռ աշխատանքային օրեր, այո, որտեղ մենք աշխատում ենք որպեսզի երկու շաբթի օրը նորից ձեզ ողջունենք ուրախ ու լայն ժպիտներով։ Իսկ ինչու՞ քեզ համար աշխատանքային սուրը։ Որովհետեւ ես այսօր այս բուրըն աշխատանքից հետո նորից շարունակվել եմ աշխատանքը, քանի որ հյուրախաղերով պիտի ներկայանամ որոշ մարզերում եւ այնտեղ շարունակեմ իմ աշխատանքը։ Ներկայացում ունեմ։ Ներկայացում ունեմ։ Ես իդեպ չեմ հիշում որևէ արտիստի, եթե եղել են մեր տաղավարում հյուր, որ չասեն, մեզ համար շաբաթ կիրակի գոյություն չունի, մենք չունենք հանգստյան օրեր։ Որովհետեւ մենք հանգստանում ենք մեր աշխատանքի մեջ։ Այդ իսկ պատճառով երկու շաբթին մեզ համար ծանր աշխատանքային օր չէ, որովհետեւ մեզ համար ամբողջ շաբաթը աշխատ անկային է։ Սիրելի հեռուստադիտող, այսօր ինչպես միշտ մեզ սպասում են հաճելի հյուրեր, հետաքրքիր տեղեկություններ, մնացեք մեզ հետ, որպեսզի խնդրություններ եթերում։ Ինչ ես ասում, ինչ է ասելու։ Այո, դու չգիտես, անակնկալներ են սպասում անուշը։ Սպիտակ ձիով ասպետն է գալու։ Վերջապես։ Վերջապես։ Ես իհարկե կուզեի ձին փոխարինել, այո, փոխարինել։ Երազի կարմիր Ferrari։ Երազի կարմիր Ferrari։ Սիրելի հեռուստադիտող, այսպիսի բարդ տրամադրությամբ շարունակում ենք մեր եթերը, իսկ այս պահին օրվա խորհուրդը։ Սիրելի հեռուստադիտող, մեր հյուրերը արդեն տաղավարում են, խնդրում եմ չհեռանալ, որովհետև հիմա երկաշատ պայծառը լինելու մեր տաղավարում, իսկ նրանց իրով կներկայացնի Սուրենը, խնդրեմ։ Այո, այսօր մեր հյուրեր են Կարինե Արուստամյանը, Հովսեփ Եգանյանը, Հովսեփ Երեմյանը, Համլետ Շաղոյանը, նրանք միասին կազմում են The Band, իսկ ինչ է ծավալում նրանց գործունեությունը, ես կարծում եմ ճիշտ կլինի այս պահին դիտենք տեսահոլովակ, այնուհետև ողջունենք մեր հյուրերին եւ միասին երկառատ, ինչպես ասաց Անուշիկը, շարունակենք ծրագիրը։ Ես շատ եմ ուրախանում, երբ երբեմն այսպիսի տեսահոլովակներ եմ տեսնում, որտեղ չկա այն տխուր, կորցրած, սիրո, դառը ապրումները, որտեղ կա երկու երաժշտության միքսա, որտեղ որովհետև արձագանքները լսել եմ նաև հասարակությունից, եւ ոչ միայն դրա համար եմ ուրախանում։ Ուրախանում եմ, երբ տեսնում եմ իմ ձայնի նման ձայն ունեցող աղջիկ եւ հասկանում եմ, որ այս աշխարհում միակը չեմ։ Ինչ լավ է։ Որովհետև երբեմն շփոթում են տղամարդու հետ հարավսով խոսելիս։ Ինչպես է տրամադրությունը։ Հոյակապ։ Հոյակապ։ Այն ինչ որ ես տեսա, այո, պարացնում էր այստեղ տաղավարում, ես ուզում եմ իմանալ, քանի տարի է, որ այս բենդը գործում է։ Բենդը ներկայացրու։ Ախ, ողջույն։ Բենդը գործում է արդեն մոտ 3 տարի։ 3 տարի կա արդեն, որ խումբը ակտիվ գործունեության մեջ է։ Ինչ հարցեր, ինչ հարց։ Բայց առաջին տեսահոլովակներ։ Տեսա, որպես տեսահոլովակ, այո։ Բայց ինչի այդքան ուշացրեցի։ Մենք աշխատում ենք մինչ այդ, որ հասունանար պահը տեսահոլովակը նկարելու համար։ Մարդիկ հենց այնպես գործ են անում Սուրեն։ Երբ ասելի կենի նոր տեսահոլովակ են նկարում։ Հետաքրիր է, հա, առաջին տեսահոլովակ եւ երկու երաժշտությունների միքս։ Դա դա այդպես հատուկ պլանավորված էր, այսինքն հենց այդպես ցանկացաք, թե ինքը այնպես միտք եկավ ու ստացվեց, մտածեցի, որ այդպես ավելի լավ է։ Միտքը շատ շուտ էր առաջացել, մինչև խումբը կազմավորվել է։ Մինչև խումբը, որ մենք ուզում ենք հայկականը միքսենք, ես այնպես միշտ մտածել եմ, որ լինի, երբ որ խումբը արդեն կազմավորվեց, սկսեցինք աշխատել այդ ուղղությամբ։ Ու մենք ժամանակ ունենք Քաթարում, երբ որ 7 ամիս ընդեղ էինք աշխատում, այդ ժամանակը ճիշտ օգտագործեցինք եւ սարքեցինք այդ գործերը, որ հավասարացին այդպես։ Շատ լավ է, որովհետեւ այո, այսօր մենք նայում ենք երկարվեստում, սա առանձնահատուկ ոճ է եւ չհոգնեցրած, որովհետեւ մենք մեր հայկական երաժշտությունից այնուամենայնիվ չենք կարողանում փոկվել, որտեղ հայերը հողին կպած են, հա, մենք չենք կարող մոռանալ մերը, բայց երբ սա նոր լուծում է ստանում, մենք արդեն հասկան, այո, սա հաճելի է, որովհետեւ մենք չենք հոգնում այդ երաժշտությունից։ Միտքը հենց ի սկզբանե դրա համար էր, որպեսզի մենք կարողանանք հայկական ժողովրդական երգերը նաեւ
պատմեցնել ակումբներում, քանի որ կան գործիքային խմբեր, որոնք ներկայանում են էթնո ջազ, էթնո ֆոլկ, մենք ուզում ենք նաև որպեսզի լինի վոկալային տարբերակով եւ լինի ինչ որ հետաքրքիր լուծումներով, ավելի մոդեռնացված տարբերակով։ Տեսահոլովակի միտքը լավ էր, որովհետև ես ես ճանաչել եմ այդպես, այսինքն ես խումբն եմ ճանաչել այդպես։ Ես ուրիշ դեր եմ ճանաչել։ Արուստամյան ազգանունից չէ։ Արուստամյան, մեզ ինձ անընդհատ հարցում են՝ դու քույր ու եղբայր եք, ես ասում եմ՝ չէ, բայց կարա լինի այդպեսի, կարող է լինել այդպես, որ մենք քույր ու եղբայր չենք, բայց ինչու եի ասում այս մասին, որովհետև հիմա շատ կուզենամ, եթե հնարավոր է, հա, տաղավարում երաժշտություն, նվագեք, որ հասկանանք ինչ է բացի այս տեսահոլովակից, ինչ է նաև ներկայացնում բենդը։ Մենք երկու կազմով ենք առհասարակ հանդես գալիս, այն տարբերակով, որը որ դուք դիտեցիք տեսահոլովակում, այսինքն ամբողջական կազմով, նաև ունենք ակուստիկ կվարտետը, որը որ դուք այսօր կվայելեք։ Մենք ուզում ենք նաև ողջունել մեր երկու ընկերներին, ովքեր հիմա տանն են եւ մեզ դիտում են, Վիգենին եւ Գագիկ Թորոյանին, այդպես իսկ հիմա ակուստիկ տարբերակով վայելեք։ Ես երկնա դիմում եմ քեզ։ Շնորհակալություն։ Սունեն այնքան նվերներ էին ամեն առավոտ։ Այո, չեք պատկերացնում։ Տալիս եւ երկեր են նվիրում եւ ժպիտ է ապարգևում եւ հաճախոսություններ շատ-շատ։ Դե վճարել է ինչ արա։ So unavailable.
Bravo. Ես չգիտեմ, հա, ինչքանով կարողացավ տեսախցիկը փոխանցել ձեզ այն աուրան, այն էներգիան, որ այստեղ էր, բայց մենք այստեղ հաստատ 100% ավելի շատ վայելեցինք։ Ավելի շատ ո՞րն է։ Ես հիմա ամաչում եմ խոսել, ինչ որ հարց տալ։ Ես մի հատ հարց ունեմ։ Հարցը ավելի շատ ուզում եմ խոսել։ Ես մտածում եմ, ինչ հայկական երկ կարող է սրան համապատասխանել, արդեն մտովի դա էի մտածում։ Բայց այս վերջերս փորձում եի ով սիրուն է եւ երևի թե քիչ հայկական երկերից է, որ շատ հետաքրքիր է ստացվում, բայց դա հետագայում կմատուցի։ Լավ, ինչի՞ն ծեցելով չեն տվել երկի։ Կամ ինչի Աստված այդքան դաժան գտնվեց, ինձ ձայն չտվեց երկելու։ Ինձ ձայն տվել է Աստված, դրա համար եմ ասում, ինչու՞ ծեցելով չեն տվել երկի։ Ձայնել։ Դե հիմա դաժան մանկությունից չխոսենք։ Կարինե, ես ուզում եմ սեր խոստովանել ձեր ձայնի նկատմամբ։ Ես շատ եմ սիրում ձեր ձայնը, որովհետև ես դա հասկացել եմ, հա, ձեր ձայնի տեսակի ձայներ ես հասկացել եմ, սիրում եմ այն ժամանակ, երբ որ պուճու ժամանակ առաջին անգամ լսեցի Tina Turner-ին ու հասկացա, որ ես այս ձայնն եմ շատ սիրում։ Ու շատ լավ է, որ մենք ունենք Հայաստանում, հա, երգչուհիներ, մարդիկ, տաղանդավոր մարդիկ, Արուստամյանները տաղանդավոր են, այդ չի քննարկում, մարդիկ, ովքեր տիրապետ են։ Շատ։ Բրավո։ Չեմ կարողան ողջունես։ Իսկապես ողջունեմ դիմացի, որ դիմացի։ Այսքան վաղ առավոտյան ես առաջին անգամ եմ երգում, ենք առաջին անգամ եմ նվագում, այո, ձեզ մոտ ստացվեց, դրամատրությունը փոխանցեցիք նաև մեզ, որպեսզի մենք բացվենք առավոտյան։ Շնորհակալություն, լավ է, որ այդպեսի ջեր մտնոլորտ է, որովհետև երաժշտին դա իսկապես պետք է, բայց ասացեք, խնդրեմ, կա նոր տեսահոլովակ նկարելու միտք։ Էլ ինչ։ Այսքան լավ տեսահոլովակից հետո պիտի առաջ մտածեք։ Միտք կա։ Միտք կա։ Նորից միքսելու, թե այո, մենք ուզում ենք այդ ուղությունը ոնց որ շարունակենք։ Մենք ունենք միտք, որ ընդհանուր ալբոմ լինի 10 երգից բաղկացած։ Արդեն ունենք ձայնագրությունները, մենք աշխատում ենք շեշտը տնենք ներկապային այդ ալբոմի վրա եւ տեսնենք ոնց կստացվի։ Եթե լավ կստացվի, եթե օգնության կարիք լինի, խնդրում եմ։ Ինչով կարող եմ, ամեն ինչով կարող եմ օգնել։ Ինչ, Սուրեն, ինչ։ Ես մի հատ հարց տամ։ Ինչն է ինձ հետաքրքիր, երբ որ մենք թատրոնում բեմադրում ենք ներկայացում, հա, հեղինակը հայազգի չի, անպայման պիտի կապնվեն, այսինքն հեղինակային իրավունքներ, որպեսզի մենք կարողանանք օգտագործել։ Ինձ հետաքրքիր է, Բյոնսեն ու Շակիրան ինչպես են արձագանքել ձեր երգին։ Մենք ընկերներ, ովքեր աշխատում են, այո։ Մեկ, այո։ iTunes-ում տեղադրելու ժամանակ դու առանց երգի իրավունք ստանալու, դու իրավունք չունես այն տեղադրել։ Մեր ընկերները կապնվեցին, մեր թիմը աշխատեց, կապնվեցին բոլոր հեղինակներից հատարած ստացել ենք երգելու իրավունք եւ նույն կերպ ուզում ենք վարվենք նաեւ բոլոր մյուս երգերից, որտեղ անօրինական բաները մի տեսակ մերը չեն, մենք սիրում ենք։ Այդ դուք ասացիք կապվել եք եւ Sam Smith-ի այդ գործը դեռ լավ միտք էր։ Լավ միտք էր, այո։ Հեղինակային իրավունքները իմն են։ Այն երբ դուք կապվում եք, հա, հեղինակների հետ եւ փորձում եք իրավունք ստանալ, իրենք պահանջում են ձեզնից կատարում, որ հասկանան, ենթադրենք, սա նշանակ։ Եթե դու մեր եթե անպայման այս դա երկի ձայնագրություն ուղարկվել է, իրենք նսել են, համաձայնությունը ստացել են, բնականաբար iTunes-ում վաճառքից ունեն տոկոսներ եւ այլն, մի խոսքով ամեն ինչ օրինական է եւ դրանից հետո նաեւ YouTube-ում մենք արդեն ունենում ենք ինքստինքյան իրավունք պաշտոնապես ներկայացնելու cover տարբերակով եւ այն գրվում է, որ այս երգերը cover տարբերակներն են, իսկ մյուսը հայկական ժողովրդական երգ է։ Ես արդեն պատկերացրեցի ինչպես է, հա, երգի հեղինակը կանչել Բյոնսեին ու Շակիրան, դե սովորեք ոնց պիտի երգել։ Այո։ Ինչ է կարել։ Նայեք ոնց են երգում մարդիկ։ Ես չեմ կասկածում, որ մեր երաժիշտները շատ տաղանդավոր են, բայց ես ուզում եի ձեզ մի հարց տալ, որովհետև ոչ մեր սկսել է անդադ քննարկումներ, թե դա ինչ գործիք է։ Ինչ անուն ասում են։ Ինչ անուն ասենք կպտրեցինք, հա, էլ Նորովի դողոր, էլ Կումբա։ Հիմա ինչ է սա։ Ախո։ Կախո։ Կախո։ Իրականում կախո։ Ինքը կուբայական գործիք է, մոտապես մի 200 տարի առաջ է էլի ձևավորվել գործիքը, արդեն։ Դուք միայնալ գործիքին եք տիրապետում, թե՞ կարծիքով։ Դուք այդ գործիքին գործիքներին եմ տիրապետում, ոնց որ տեսահոլովակում տեսակ։ Իսկ գործիքից ծնվեց, որ ծրա վրա կարելի է նվագել։ Կարան պատմեմ այդ պատմությունը։ Այո, պատմեմ, խնդրում եմ։ Ես զգում եի, որ այդտեղ մի բան կա։ Աշխատում եի ուրիշտեղ, հետո այդտեղից դուրս եկա։ Խմբում տղաներ եւ Կարինեն։ Այսպես ստեղծվել էր այո, դուո, հետո դարձավ տրիո, վերջում մենք ունենք իրականը շատ եւ Զանգեցին, ասացին, կարաս կարող ես գալ։ Երկերը նենց երկեր էր, որ պետք անպայման պետք էր ես գործի, որ լիներ մեջը։ Որ ռիթմը լիներ անպայման։ Ահա, այսինքն սա չէ կարելի փոխարինել մեկ այլ։ Ենթադրենք այն ինչ որ մենք ունենք կամ տիրապետում։ Գիտեք, կա փերքաշն հասկացողություն եւ իր մեջ ինքը կարա լինի շատ
կարալ առհասարակ համերգների ժամանակ ինքը նվագում է շատ տարբեր բաներով, կոնգա։ Այս գործերի մեջ ավելի շատ է սա։ Բազմակողմանի։ Ենթադրենք, եթե դուք տիրապետում եք հարվածային գործիքներին, ձեզ պետք է ժամանակ տիրապետելու այս գործիքին, թե ուղղակի մի հատ հարված եւ ժամանակը սուղեր իր մոտ շատ արագ ստացվեց 2 օրվա մեջ։ Ուզեր չուզեր։ 2 օրվա մեջ։ Ու փառք Աստծո, շատ աշխատասեր է, շատ տաղանդավոր է։ 1 օրվա մեջ զանգեցինք, ասինք Հովսեփ, պետք ես մեզ միանում ես մեզ, ասես խնդիր չունեք։ Նույն օրը գնաց գործիքը գտավ, պարապեց եկավ։ Ճանապարհը մեքենայով բարձրանալուց պապլավոկ, միանգամից ճանապարհի վրա մտա երաշտական գործիքների խանութ, տեսա, նվագեցի։ Դրա առաջորդը նայել էի, նայել էի արդեն իր լեսունները, արդեն տենց ձերքի վրա, ոտի վրա փորձում էի ու վերցրեցի ու գնացի գործի, նվագեցի, տեսա ստացվում է։ Ու շատ լավ։ Ինձ հետաքրքիր է, բենդը մասնակցում է, երբ որ լինում են առաջարկան միջոցառումներին, ձեր ներկայությունը լինի, հա, քարսական միջոցառումներին կան, այսինքն իսկ այդ դեպքում չեն պատահում, այնպես որ այսինքն շատ այդպես ալկոհոլ օգտագործած հյուրերից մեկը ցանկանա լսել ոչ բենդային կատարում։ Ով սիրունը։ Լավագույն դեպքում ով սիրունը։ Նորաբանջի։ Արկածում են բոլոր երաժիշտները բազմակողմանի զարգացած են, քանի որ բոլորը եղել են նաև ռեստորանային գործունեության մեջ։ Իրենք կարողանում են ամեն ինչ նվագեն։ Մեր տղաներից մեկը, ով այսօր այստեղ մեզ հետ չէ, նա նվագում է տիրապետում է 6 գործիքի, սաքսաֆոն եւ մնացածը նաեւ հայկական ժողովրդական գործիքներ, ինչպես նաեւ տեսահոլովակում է նվագում, եւ տղաների մոտ շատ արագ ստացվում է կողմնորոշվել, թե ինչ է պետք նվագել։ Սուրեն Սուս, մեր հարցերը այդքան հետաքրքիր չեն, ես ուզում եմ անհամ գտնվել ու խնդրել մի հատ էլ կատարում։ Սիրո։ Հետո, հիշիր։ Ծափերով մեզ կօգնեք, չէ՞։ Եթե Էլ ինչ է, ես կարող եմ ողնել այստեղ։ Մի քիչ վատ է ստացվում, բայց Ես կատարումն եմ նվիրում քեզ, Անուշի։ Շնորհակալություն։ Բարի էլի Սուրեն, ես ծափերը կապահովեմ։ Մենակ ռիթմը ասեք, ռիթմը բայն։ What I'm about to say. Sometimes it's here, you can take a break. All right, I'm a hot balloon, I'm gonna stay with the air like I don't care, baby, by the way. Down.
Ես ճիշտ ասացի, որ ուզում եմ պարել, որովհետև անհնար էր նստել, մի կերպ նստեցի։ Ես երում եմ։ Չէ, շատ շատ։ Ես չգիտեմ։ Եթե լավ եք դիտի ասացի։ Սուս, այս պահին գովազդ միևն է ձեզ բաց չենք թողնում դեռ հիմա։ Դուք դիտեք գովազդը, մենք զրուցելու բան ունենք։ Հետ ձեր խմբում պետք չէ՞ էլի։ Մենք նորից եթերում ենք, ես կարծում եմ, որ այն ուրախ տրամադրությունը, որ կա մեր տաղավորում, այն drive-ը, հա, այդ բառը պիտի ասեմ անպայման, թող ներեն ինձ բոլոր լեզվաբանները, բայց drive կա մեր այսօրվա եթերում, որը փոխանցում է ձեզ շնորհի մեր բենդի, the bandy։ Դուք խոստացաք, որ կերկեք։ Մենք դեզ բաց չենք թողնում։ Ձեզ կլսենք գոնե։ Ես իմ խոստումը կկատարեմ հենց հիմա։ Քանի որ խմբում ենք երկու հոգով ենք երգում, ինքսացիք։ Steve Wonder-ի երգացանկից։ Steve Wonder-ին ասել։ Wow. Էսել եմ նվիրում քեզ, Անուշի։ Շնորհակալություն, Սուրեն։ Isn't she lovely? Isn't she wonderful? Isn't she precious? Last 1 minute, oh, I live with those who that we'd be, make it once lovely. Isn't she lovely, made from love? Isn't she lovely? Isn't she wonderful? Isn't she precious? Last 1 minute, oh, I never thought full I would be, making one as lovely as she. Isn't she lovely, made from same life is Aisha, the meaning of her name. Landy could have not be down, through whose conceived the one so well lovely made from love. Բրավո, այսինքն խմբում բոլորն են տաղանդավոր։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ իմանալ, հա, ձեզ որտեղ կարող է հանդիսատեսը լսել։ Մենք յուրաքանչյուր օր ելույթ ենք ունենում տարբեր ակումբներում։ Մեզ կարող են գտնել մեր Facebook-յան պաշտոնական էջով, The Band գտիկ Armenia, եւ այնտեղ յուրաքանչյուր օր թարմացվում են մեր event-ները, մեր PR manager-ը զբաղվում այդ ամեն ինչով, որ այսօր այստեղ մեզ հետ պետք է լիներ, բայց քնած մնաց, բայց ոչինչ, մենք դրան շատ ենք սիրում։ Անի արտնացիր, այստեղ տես ինչեր են տեղի ունենում։ Բա։ Անին ամ յուրաքանչյուրը թարմացվում է, այնպես որ կարող են մեզ հետևել եւ տեղեկանալ յուրաքանչյուր event-ի շուրջ։ Ես արդեն վստահ եմ, որ հերթատիտողը սպասում է երևի թե ձեր նոր տեսահոլովակին, որ առիթ ունենանք գոնե հաս YouTube-ում փնտրելու եւ լսելու, բայց քանի որ մեր ժամանակը սահմանափակ է եւ մենք չենք կարող ձեզ երկար պահել, որքանով որ մենք փորձում ենք ձեզ գնալուց առաջ եւս մի ուրախ կատարում եւ ասենք ցտեսություն ձեզ։ Ինչ կարող ենք հայկական ինչ որ ժողովրդականով։ Ինչ ես ուզում, Սուրեն։ Դե բարդ կլինի։ Լավ, ուրեմն բենդային տարբերակը։ Բենդային տարբեր։ Իսկական հայ, հայկական ժողովրդական երաժշտություն է ուզում։ Հստանում ենք, որ մենք ակուստիկ տարբերակով մի բան կմշակենք, երբ որ հաջորդ անգամ լինենք ձեզ մոտ եթերի, մենք անպայման հաջորդ տեսել հոլովակի պրեմիերան արդեն կանենք մեր TV-ում եւ դուք էլ կլինեք հյուրերը։ Շատ շատ կարճ խնդրում եմ պատասխանեք Կարինե։ Հայտնվեց համացանցում Մայրիկ կատարում, որը
տեսալուակ դեռ չունի։ Շատ կարճ ներկայացնենք երգը։ Երկը գրել եմ ինքս մոտ 5 տարի առաջ մայրիկիս նվիրված երգեր։ Ուղղակի որոշել էի մայրիկիս համար երգ գրել, չէի մտածում, որ հետագայում այն կներկայացնեմ հանդիսատեսի դատին, բայց հասունացա մի բան, որ շատ էի ուզում այն մայրիկիս նվիրել։ Պատրաստում էինք ապրիլի 7-ի կապակցությամբ, բայց քանի որ երկրում տիրում էր շատ լարված իրավիճակ, նույնիսկ մտքովս չէր անցնում շարունակել երգի վրա աշխատել։ Երգը գործիքավորել է Հովսեփը, նա հանդիսանում է երգի երաժշտական պրոդյուսերը, գործիքավորումը, միքսը, այդպես մաստերինգը արել է մեր մտերիմ ընկերներից Ջորջ Բրենշեյքերը, եւ այդպես աշխատեցինք, ստեղծվեց, պատրաստեցին երգը, իմ առաջի հայալեզու երգներ բենդը ստեղծելուց այն կողմ։ Մի քարատող կարող եք դխուր երգա, լավ, ավարտենք ուրախով, ավարտենք ուրախ ինչ-որ բանով, խոստանանք, որ այդ երգը հաջորդ անգամ երևի թե կամ տեսահոլովակով կամ կատարումով կլինի մեզ մոտ։ Խոստանում եմ, որտեղ արդեն մենք աշխատում ենք մեր հեղինակային երգերի վրա նաև, այնպես որ անպայման ժամանակը հասունացել է արդեն։ Եվ շնորհակալություն ենք ձեզ հայտնում, որ կարողացաք առավոտյան վաղ արթնանալ ու լինել մեզ մոտ։ Այդ դրամատրությունը փոխանցեցիք մեզ, իսկ մենք կարծում ենք փոխանցեցիք նաև հեռուստատողին։ Մենք էս էներգիայով շարժվելու ենք առաջ մեր եթերում, չեք պատկերացնի ինչ է տեղի ունենալու։ Ինչեր են կատարվելու այսօր եթերում։ Շնորհակալություն ձեզ եւ ձեզ հրաժեշտ ենք ձեր իսկ կատարումով։ Բեդն է այսօր մեզ մոտ։ Amy Winehouse-ի երգացանկից։ Ես իրեն շատ եմ սիրում։ Ես էլ իրեն շատ-շատ եմ սիրում։ Այս երգը դեմպես նվիրում ենք քեզ։ Ես խորապես շնորհակալ եմ։ He'll try to make me go to rehab. I said no, no, no. Yes, I've been in luck, but when I come back, can't you? No, no, I ain't got the time, but if my daddy thinks I'm fine, he'll try to make me go to rehab. I won't go, go, go. I want to be out all the way. I ain't got 7 days.
Բրավո, ես չգիտեմ, փոխանցում ես ածես, թե չէ։ Ուսան փոխանցում է այս ամբողջ։ Բրավո, մի քիչ էլ խոսես, ես մի հատ էլ կուզեմ։ Ես խոստանում եմ, մենք հաջորդ անգամ կգնանք եւ կվայելենք մեր ընկերների կատարումը հենց ակումբային մեծ տարբերակով։ Մենք ժամանակ ունենք, կարող են մի հատ։ Չէ, մենք եկել ունենք հյուրեր, ովքեր դիտեր են։ Արդեն անհամանում եմ ես։ Ես հասկանում եմ, որ կսպասենք։ Այսքան ուղիղ եթերում կենթանի կատարում սա չափից շատ է, բայց իսկապես մեծ շնորհակալություն ձեզ։ Նման ճաշակով երաժշտություն մեր ռեժիսորն ասում է, կարող եք մեկ հատ էլ երաժշտություն։ Մեր ռեժիսորը։ Այո, ես մարդիկ առավոտյան չի կարելի այդքան չարաշահել։ Սիրով, սիրով։ Այսա նվիրվում է մեր ռեժիսորին, խնդրեմ։ No sunshine when it's gone. It's no warm when it's away. Ain't no sunshine when he's gone. And this house just ain't no home. Anytime he goes away, wander this. Խոսքերն ավելորդ են սիրել է հեռուստադիտող։